Karkelen götünler kofi arbet suzi haydakinin pariye gazek. Ay sor şat garevor hür mu uning. Soframız şen olsun. Merşen seganen kirkin herinaga aznava pal digin takoy tohmasyanı mezehede. Yes inge mikane ankan polis aycelü tünleriz. Hon hos hava kütnerin desadzin. Yev ays hoararagan kirki arri yev şat hacı kop gartadzi. Çem işerde kanidari araçer. Tirkı miyan caşı badrastutyan yeğenak noro badrastıvaz sovoragan kirkmı çe. Ayl ir anunen al haytni yevor. Yev batmı tünleru bağgatsaz kirkmı ne. Bısta hemşoğu burta mezim asnı tünlü gartatsazen. Payet yete irenk tünün. İrenc garaçargen var az kirken mihat umenan. Sireli takuyi inzi içi mejelov. Haydakiris masnak zelnu tamar. Şad şunora galim. Pariye gazı geçmesek. Hari desen, yesal şat şun oragalim, aysfira veri şat sirov ıntunetzi, vohçenk, arohçenk, pat siroçkısem. Mer halkeli ıngın türlerin sizi inç bes gırnam zanotatsın. Yes, Trakya'yı hayerun verçin şaravignem gırnamısel. Mets hayrikneriz, mets mayrikneriz, yer guknal çorlu siyen. Çorluyi hayeren enkmen. Yes anora marmiş kısım var yes hayruren hayruz çorlu siyen. Var o fedefte mets mayrikneriz, yefte mets hayrikneriz çorlu siyen. Pachtov horus hayrigi yev mayrigi bolisyen kıtnı ver. İsk morus hayrigi yev mayrigi çatalca hastat veren. Yevmet yegernin Ampoç Çorlun Tekirdağı Silivrin Malkarayı Ampoç Edirne'yi hayırı Minçev Derzori Camportutyunnerun yeleren Fayt Merinleri Tsevovmı Bahban Veryen Megabolis Müsü Çatalca Mınatseryen Vokç Yev Menk Aysbest seruntneri şarına geçsin. Fayt aysor al şat şat kiçtav çorlu zınok çatalca zınok mega çımınat almenk volsomeç yefte kiçmanal Amerika'yı yef Hayastani yef Fransa'yı meç Tovmasyan şaravigi terbi şarunak bi. Bravo. Hima digin Tomasyan merzuri tu çıskısaz kirki meç yegaz arje kavor nugarnero hama badasxan apar miyatsinelo video mu badrastetsi ser ardunutyam gırnam suits dalanig. Şat sirov, inzi hamaral meç sürpriz gılla. Mikana parignman Duan saran saran sar Mi andarman berk Tuyin sırdım Spaseti keşat yer Gardım şeka U aşkan ki Aşkan ki U ginerim dışar Pusa si darsia handi pelo che
mai să vă rămânați iesmenavă. Dar în era amsan, mă-n sârnu arsun de uidarsa, era zne mai la muti vergin șorină mai. Ilaret! Mer ser nu arsunde huynarsa mai la muti vergin șorină mai. Ansam ore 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 çuma razaye çizim sireliz sireliz üzeru karde sevdum bahat kocerman buyur nere çam orasa uaysya Urinarum dışvar herabur herabur Hüsasi darsyan handi pelukes Baysalar menasi yesmen abur Merisir nuar sunke huydarsa Mayra muti versin şovine ama Barze! Merisir nuar sunke huydarsa Rüzgâr, mayramu diversin şöyle ama. Ayo, asa in poker ne veres siz ya mar? Yat şuna regal ye, maizbez ammin inç yeriz mener aç ki sen çevel antutik. Yat şuna regal ye, muhtemelen. Ayo, şad yesa siz siz inç bez ne verme ana gengal mager namanel. Şad arje kavur ne verme yegav. Orin şunlara galip yok. Çarjer. Hima. Eskisin merzuruyorsun. Az kirke inç bez mitkeni tiyegav. Urişneren oknutun arik. Caşı badrastutun yeganak ne rumasın. Beze keçme pasadrutun. Hadi. Çat siro. Öndenikin ammenin mezi in mayri yusel. Yev Havaganal yergaragiyat abretav, minçev inasunuvet zaregan. Այս պեսով մենք ալ միշտ շուրջը հավաքվեցանք, իր ընդանիքեն, իր հայրիգեն, մայրիգեն, ամուսինեն, զոքանչեն, դեսացը, նույնը իրագանացուց իր մինչև վերջին օրերը. Միշտ հավաքվեցավ, մենք հավաքվեցանք շուրջը, զավակները, ասկագանները մոդավոր, Եվ զավակներուն ընկերները, խնամիները եւ այլն։ Այսպես ստարցյալ ընկերական սեղանի մշուր հավաքված էին, մայրիկս այդ թվականին 70 տարեկան էր, եւ շատ կսիրեր պատրաստած ճաշերուն եղանակի մասին խոսիր։ Մեր սեղանագիցներեն, մեզի շատ սիրելի մեր ընկերներեն, եղբայրներեն մեկը ավելի ճիշտը, Ardashes Margosyan'ı tartsial iren hartsut mayri ais jashe inchpes lirisselo
Anal ıskısav batnek. Şat pokrik dermi, bızdik sakal morsun godutyun mı yeğa, yesal miçamı deci, yevşıt geçin, nütulamın tav, caşılımın tav, zırvitılımın tav, surcu anuşağını yevaylın, seğanı hava geçin, yevardaş esmargosyanı inci, cişt hoan o çinar çevıl savvur, Nahi maydi gıti mayotan asun daregane, ıskı sav gamat gamat paner mı mornal yeftun gıhişetin es. Asun nıste kre. Hazar ine hayrur, ine sunu yergu tivner. Yes alısı vor, ardaş inç bes bidi krem. İnç bes kı hosink vor mer seganin şurçı, ayn bes bidi kre sısa. Yes sank mı dadam seca payt, Այդ քիշեր խորեցա որ արդաշը իրավունք ունի որովհետև մենք մեր մեծերը մտի գրած ադեն իսկ կարծես թե մենք ալանոնք ամենը քիդեն բայց եթե այդ մեծերը մեզ մեն բաժնվին դարի մը վերջ արդեն ամեն ինչ կմոռնանք ան ինչեր աս ինչեր ախ մայրիկս ողջունար հայրիկս ողջունար հարցնեի ան ամեն բան քիդեր եւ այլն ասելո միշտ այսպես ցավ գհայտնենք Եվ արդաշեսը այն օր ես ինչպես պիտի գրեմ այսպես ըսի այնալ քրատարանեն բզդիկ նոթի թուղթը արավ եւ վրան գրեց Ձեր այս քիրքին առաջին պատմվածքը տոպիկն է եւ տոպիկին առաջին նախատասությունը արդաշեսինն է արդաշեսը գրեց Ձեր կստվա բզդիկ քարե թուղթն էր Ասենք մի դիկրես սավ, շարունակե սավ։ Իսկ ավեսալ, հիմա կիդեք երբեմն բատմության մը սկսած ադենիտ, կամ նամակ մը կրած ադենիտ, առաջին նախատասությունները շատ դժվար գուկան։ Հետոգը կագվի ամեն ինչ, լեզին գկագվի, հիշողությունը գկագվի, ամեն ինչ կկրեք։ Ան պանալին ինձի Արդաշես Մարգոսյանը դլա։ Բարեմը սենգիրեն ալաստեղեն կոնե։ մեծ մեծ հարգանք մեծ ծեր անշուշտ է այս քրկին հրադարագության մասին ծեր այսպես պատրաստություն մը բիդի ըլլարի հույսը նույնիսկ չունեինք քանի որ ծեր առաս հրադարակչադունը չէր հիմնված արդաշեսիմ պապակը այն էր որ մայրիկիս իմ հիշացներս չմորցվին չգորսվին քրի առնվին Քանի որ խոսքը գտրի իսկ իրը անմահ է գմնա այդպեսով եւ ես սկսա արդաշեսին այդ նախատասությունները շատ ծնել եդեվը բերել այսպեսով ինչ որ միտքս եկավ առանց ովևէ շարքը խորելու կամ այսպես եղանակը խորելու ինչպես լա ինչպես չլա առանց խորելու այսպես ինչպես մեր ջաշասեղաններուն շուրջ գահավակվեին գզուրուցեին այնպես ինչպես որ մեջես եկավ այդպես գրեցի հաջորդ տարին արա սրադարակ ճադունը հիմնվեցավ 1993 թվին այս տարի 30 ամյակն է Ara sıradarak çadını aysları yeresun daregan hasun yeri da sart mı yegaval. Melpolorin açkin luis ne ara sıradarak çadını. Vorof edev aniga mekadige. Tışbahta par mer batmutyan meç, mer kragan batmutyan meç, Anadolu'yu meç, hayrurnerov kraduner, kir kradaragov getronner, Վանկեր այսպես ինչեր ինչեր գային ամեն ինչ լմնցավ մորսվեցավ գորսվեցավ դաբալեցավ դարիներ վերջ բոլսո մեջ մեկադիկ հրադարակչադուն հիմնվեցավ արդաշես մարգոսյանին եղբայրը որ դարի մա առաջ դժբախտաբար ինքը գորսնցուցին Մգրդիչ Մարգոսյանը Արդաշես լուսավորե լույսերու մեջ վարգին Հրանտ Զինքը եւ եղբայրս Եդվարդ Թովմասյանը Կովկովի եգան արդեն միշտ Կովկովի գուկային ուրիշ ջամփաներով
Tirker hıradara gazeyim, mer miutenagan aşkadan knerun şarkin meçeren. Arpen şat varjeyin, tirk hıradara gelu. Aysinkın varjeyin yerp kısem, mıtkov, hokvov varjeyin, şat kıpapakeyin. İrenz aysinkın yegrort, gamte araçin aysinkın irenz iprev bardaganutyunu stansına zeyin, mer kıraganutyunu hıradara gel. Aysankam Mgrdiç Margosyan'ın Batmavatskneri Tırkereni Tartmanelov vidiçüsem Vorofedevink Zayren Mıstav Tırkeren kret Olor Batmavatskneri Verçi Ayspes Garkov Hagop Mansurin yegav Aragüleri yegav Hamasteri Hamparsun gelen yanı yegav Ayspes Batmavatskner Batmavatskner Yev ara sıra darak cadını Ayspeso Himna Vetsav Şat Poker Kaylerov Haraçatsav Nahyev Araç Moda Vorabes Yerek Darimı Hedo Aveli Ujdır Vetsav Yev Verçin Darin Evun Aveli Şat Ujdır Velov Aysor Aysinkın Ayspes Kit Zıvat Voy Şnorkov aysinkın can açvat avor harkeli arjekavor anun mu yagav ara sıra darak cadunu. Ara sıra darak cadun ni himna örgütyan papakı ayner vor haykıragan utyonu tırkeren koso tırkeren gartaco ungın tirnerun zanotatsınel Voç temiyayın Türkerun zanotatsınel, vorof edev şat mets tivo hayer algayin, vor hayeren batmavatsk mı, web mı gartalu, yev haskınalu garogut yuna çuneyin, anon samaral şat garevorer mer kıraganut yuna tırkareni tartmanel, yev anonsal zanotatsınel. Ayspeso, ara sıra darak cadunu himnı vetav, Yev kani madari verç yesal masnak ceca aveli ıntarçak dermi yev yesal hayeren kıraşari bardaganutyuna ıstansnetsi. Hazar yine hayrur yine sunu vet kivin. Şatlı. Yev iskısa vayspesov merkirkeri şatnav. Yer hiç mi şatta papaketsen vur kirki paradonin tüyap kirki paradonin masnaksin hon araçin ankam timhan timon yegan mer ıntercoğnerun het yev harçutsin vur hayeru yaşa kirk mı çiga aysinkan batmavatsknerga zaven biberyanıga uriştir ahakin anunner unink seganin vura Bayt Caşakirk mı gıpındırayın? Yerp veratarsank kirki paradonu da sor gıdeve dun veratarsank ara sıra darak çadun veratarsank yek bayrneriz inzi harçutsin atkıratsnerit meşte hane eselo. Yes anşuş şat dadam seca vorof edevim kıratsneriz Caşiru badrastutyan yeganagı mimiyayn ıntkırgoh Kırutyun mın çer. Aniga mer ındanegan huşer ner avedişat. Yerpek caşakir ıllalov yes çıdesa. Orof edev mer caşi seganin kri arnıvat sevner. Pavagan horetsan aytmasin. Orof edev nımanı çigar, orinagı çigar. Ayspes kirkeri, caşakirkeri şat paylun tuhteru vıra. Ճաշի նգարներով հրադարակված էին Բոլսոմեջ եւ անշուշտ ամբողջ աշխարհի մեջ երկար խորել լևեր թարցյալ ամբողջ հրադարակչական անցնագազմը միացայնության ընդունեցինք հուշերը ճաշերու բادرաստության եղանակներեն առանց ծադելու եւ ընդանեգան նգարներով ջոխացնելու այսպես Kuşakirk mı aveli cişti badrastelu, yevayspesi radara gelu, hamatsaynut yunu yegav,
Yev yergu hazar çor stivin kirki tevov serkıs yegav. Tuk yerp gınayik ait kirkin vıra yev gıgar tak takuyi tovmasyan inzi gıcançnak yev ser mıtkin yes kukam. Payt yes ais kirkin vıra naya zadeniz takuyi tovmasyan horus mayrigı met mayrigı gıhişem vorofedev anor anun ne takuyi maganun ne tovmasyan yesal İr verçin torniknem yev inzi nıviradze ir anunu, ir mahvune hissunu yer bu dariner verç, iren iprev şunora galutyun mu metmayrigiz, ir anunu maganunu vernakir arnelov, ays mes aysinkan inzi hamar ays kirka kirkçe, hokecaşmane, vorofe de varten ays kirkin meç մեծամասնությունը որուն որ անունը գանցնի եւ կամ նկարները կան մեծամասնությունը մահացած են բոլոր ընտանիքիս ննջեցյալներուն իմասնավորի Թակուի Թովմասյան մեծ մայրիկիս հոգե հանգստյան բաշտոն մնե հոգե ճաշ մնե Շատլա շատլա փաստություն տվեք Տիկին Թովմասյան իսկապես շատ շատ բարդ ընկերներուն շատ լավ դերեմություն մնա ասիկա իրենց համար Եվ նախ եւ առաջ Բգրդիչ Մարգոսյանին աստված հոգին լուսավորե ես էլ իրեն այդ հայդակիրը եւ երկրորդ վերջը մահացավ ինքը եւ միս Տոմենա Թոմո ախբարեգին աչի քրգեմ իգնա մեզ համար մեկ հատիկ է արդեն արաս հրադարակչություն ասենք հավասար Թոմո Tamam ne? Tamam ne? İrene asterin şat şunlara galtiyonu saytne mer hayerun asan ka şat lav korzer gidesne kirker gekiren İrene amara şunlara galtiyon gaytne anak var asbats İrene simiş taç olutun da araf çutun da. Amen amen. Ama me Ինչը պետալու դսելով անուշ մտրում։ Այո, պետալու։ Բնավ չպած է ձանիկը, Արդեն մի դեպ փորձեմ անիկա եւ ինտերնետի վրա պիտի ծնեմ անիկա։ Շատ։ Եթե գպապակիկ այսպես զումով օրը միասին հնա։ Այո, շատ։ Եթե ցեզի համար վաշտա օրը գրնանք նե շատ կոկում նա։ Գրնանք ժամացրվիլ, որովհետեւ ալ այս դրությունները քանի որ կան, կորձացենք մենքա։ Որովհետեւ այդ ճաշին, այդ անուշերենին պատրաստության վերջավորության արդեն խոսք կուտամ ընթերցողներուն, որ իսկապես ընելը ավելի թյուրին է, քան թե բացնելը։ Բացնելը ճիշտ է։ Այո, եթե գպապակիկ կսեմ, ինձի կանչեցեք, միասին ընենք, այստեղեն այս խոսքն ալ ցեզի ալ գրնամ դալ, թեև անշուշտ մինչև Ամերիկա չեմ գրնար, քալ, բայց այս թյուրության իրարուզի բապիկ։ Այս զումերով։ Հիմա Տիկին Թոմասյան, մեկ դերմը աս հայցազրույցիմ է մեջը, ասացեք որ մեր փոքր եղած ադենները, անչուշտ բուբրիկներ չի գար, խաղալիկներ չի գար, մին ադենը սանույն էր, ես երբ որ սեպաստեց ունած եմ, փոքր եղած ադենը, բզդիկ կդորներ են, բուբրիկներ գգար էին, ես գգար էին, թերքով և հայդերը գտնենք, թև գշնենք, և իրենց գդորներով հակուս և մազերն մեր գդրված մազերեն վրան գգար։ Երանի այն բուբրիկները զլայ։ Այո։ Հիմա ես արդեն գխորիմ, որ անգամը պիտի փորձեմ անակ բուբրիկները։ Ցուկա, շատ քիչ մի ծիրտս ծավծուց, գարձեմ սմպուկներն բուբրիկները շինել։ Այո։ Այո։ Քիչ մի ուրիշ հիմա ընկերները թող դեսնեն, որ մենք ինչ դժվար օրեր են անցած ենք այս օրերը։ Դա բայց ասիկա բորով դեպի գսեք, որ ձեր աբակայի մեր սերունդի մեր թորնիկներուն իշադակ, ձգել հիմա ասեն, որ մենք ինչեր են անցած ենք։ Հանիկա մենք։ Իսկապես մեր շրջաններուն հիմա կվամբես խաղալիք չի կար։ Ձեր շատ ուրիշ բաներ ալ չի գային, ինչպես ընդհանրապես դունին մեծ մայրիկները քուրտեփաներ մհյուսելով կամ ծեր բատմածին պես քուրչերեն քուրչե բեբեկ կսեին արդեն քուրչե բեբեկ այդպես հա այդպես բաներ խաղալիկներով
Դրակը ուրիշ դեսակ փայդերը իրար կամելով եւ այլն գարտմ խաղալիկներ օթոներ եւ այլն գបադրաստեին։ Եսա միշտ այսինքն ընդանիքս փանոցեն իսկապես դուրս չէին լար բազմանդամ էին եւ մենք ալ իրենց շուրջն էինք։ Բայց հիմա գտեսնեմ որ բզդիկները ընդհանրապես որ կանալ արժեքավոր խաղալիքներ ունենան, մայրիկին, մեծ մայրիկին այդ միասին խոհանոց մտնել, խոհանոցին քույքերուն այդ խաղալ, ալյուրի այդ խաղալ, եւ այլն չուրով խաղալ շատ կսիրեն։ Մեկ կողմ գծկեն իրենց արդիականած անուշիկ խաղալիքները, գուկան նորեն մեր ունելիով, տկալով, շերեպով գխաղան։ Ես ալ այդպես մայրիկս, մեծ մայրիկս ալ Փնավ արկելք չեն եղած, մեր տանը առնված փանչարեղեններեն, ցուգերեն, ուլագանչներեն, այսպես խաղալիքներ գնեի, գարկ մը խաղալիքները սալ մայրիկես քաղդուկ կփախցնեի, եւ անոն քուրչերու պատտելով այսպես կխաղայի։ Սնկուգի բուբրիկ վադրաստելը շատ դյուրիներ, Իմ բզդիկցած մեկ ժակետս հյուսված այսպես հյուսկ մեծ մայրիկի հյուսած ժակետս սմպուգին վրագը պատտեի, այսպես ծեր կսկարնեի, անորետ կխաղայի։ Մեր դանը մեջ շատ ծուկ գոկար, ուլագանչ գոկար, քանի որ եդիկուլ է ձովը զերքեր, հիմակվամբես արջևի ձովուն եզերքի ճամփաները երբեք չի գային այդ թվականներում, եւ անշուշտ մարմարայի ձովն ալ շատ մաքուր էր, շատ ցուգերով լեցուներ, համով ցուգերով, մեր դունը շատ շատ ցուգեր, ուլագանչեր եւ դեսակ տեսակ, այսպես միդիայի դեսակները դուքար, Ես անոնց մեյալ ամենեն բզդիկները գարնեի, գխաղայի, քրբանիս մեջ կտնեի, տաշկինագիս մեջ կտնեի, մինչև որ հոդին անոն մայրիկս ուշադրությունը կրավ է, քիչ մնալ չախ ուդելով անոնց մե կպաժնվեի, և այսպես մանգություն մը անցուցինք, բայց իսկավես համով մանգություն մնա։ Այո, ես կդասեմ։ Հա, այս երանային օրերը յետ կան, չէ՞։ Այո, այո, այս այսինքն շատ ծյուրին խոանոց կմտնեմ, շատ ծյուրին ցերկս, ջաշին, յուղին, ալյուրին, փանչարեղենին, ծյուրին մեջ կխոտեմ, բնավ չեմ խորիր, առանց խորելու այսպես այս պատրաստությունս գարելի է այդ մանգական թվականներեն մնացած է, որովհետև մանուկի համար խաղը յանքին առաջին քայլերն են։ Այո, այո։ Ես ալ խոհանոցին մեջ առաջացուցի քայլերս։ Այո, հիմա արդեն անավանդությունները չմնաց դոնական օրերուն, այլևս ընտանիքները կովկովի չեն գան։ Մանավանդաս համագրիչները, բաները, մացանցի, ամենից մեջ, ես ամույն բես ասեմ, որ շատ երան է այն օրերը կար, որ ընտանիքները հավաքվեն իրա մեկ սեղանքը, այլևս հիչ մա այն օրերը չեմ անցած, ինչ որ է, լուսանք Այո, ամենքս այդպես օրեր անցնելու հիմա դժվարություններ ունենք, բայց կոնե խոսելով, բացնելով, թե մենք կհիշենք եւ թե մեզ մե բզդիկներուն կփոխանցենք այս ավանդությունները, անալ ինձ համար կարեւոր է խոսիլ, բացնել, քրել, արցանակրել ամեն տեսակով։ Արդեն մեր ըրացներ ան է, որ իրենց հիշադակ, ես աս պրոգրամի երկու տարի առաջ սկսա, որ թորնիկներս հիշադակ մտցկեմ, ասկի ավելի աղոր հիշադակ մը չի գրնարըլլա։ Այո, անգամ աղջիկս երբ որ տելևիզիոնի վրա իմ մեկ հատ հայտակիրը ստացա դենը, թորնիկս ստեր երեք տարի, օ, յայ, Հարգա, մեր բարդականությունն է, այո, մեր բարդականությունն է, ամենեն արժեքավոր ժառանգն է ասիգա, մեր փոքրիկներուն, մեր թորնիկներուն ցկելու համար։
Եվ այս այսպեսով ծեր թորնիկներուն տիվը շատ ծավ, իմ թորնիկներուս ավակներուս տիվը շատ ծավ, մեկ ադով երկու ադով չմնացին, Այո, մեր շադերուն շադերուն հաստուցինք մեր այս աշխատանքը։ Okay. Հարկելի Տոնտիկին Թոմասյան։ Հիմա մեկ անգամ դեմ դես լուսանկարչական ցուցահանդեսին թեփ մը գլա։ Գսեք որ մեր զոհերը չեն զոհ չեն մերած, իրենք զոհված են։ Եվ այս նույն ձևով ալ Հրանտինքին համար ամիշ գսեք որ ինքը սպանված է, չէ մերած ինքը մեզ համար։ Եվ որ ինքը, եվ որ Հայաստանի և Թուրքիայի միջև հաշտություն ոլը ամեն մարդ այլևս համերաշխության պապրին, ես հելվա բիտի եպ եմ կսեք, ամ թեպքը ինձ կիչմը իսկավես շատ լավ դվավոր բեծա իրեն պետ, ինձ գրնակ նիտի մասին դեղագություն, ամեն մարդ նավոր մենք իսկավես համերաշխ ապրիլ կուսենք իր արվի էտ, լավա տրացի ենք արդեն, ինչպես որ Հրանտը գսեր երկու մոտ տրացիներ և հերու ժողովորդ, չէ, անակը սխաց սեր։ Այո, այո, անոր մասին գրնակ ինձի դեղագություն դա, հեպքի մասին։ Հիմա որ հայուն որ իր ընդանեկան պատմությունը պատմե ասեք, անպայման 1915-ի զոհված իր ասկագաններեն վերնա խոսք փանալ եւ այդ պատմվածքները պատմել։ Իմ մեծ հայրիկս մեջերնեն մեկնը։ Մեկներ, այո, հայրիկիս հայրիկը ինքը փոքր դարեկան մնացել է եւ մեծ մամաս ամուսնացուցին ուրիշ մարդու հետ եւ հորիապարս եւ որակուս։ Այո, այսինքն որ հայուն որ թուրը զարնեք, ներսը այսպես պատմություն մը գա, ես անոր գհավադամ։ Նույնպես մեր դան մեջալ մարդիկ հոր եղբորս մեկ պատմությունը գա։ Մարդիկ Թովմասյան, մեծ հայրիկս Ղազարոս Թովմասյանին առաջին դիգինեն ծնած երեք զավակներեն մեկն է։ Ղազարոս Թովմասյան նախ եւ առաջ Սոֆիկ անունով շատ քեղեցի գնոջ մը հետ չորլուցի դարձյալ գամուսնանա եւ երեք զավակներ ունենա՝ Գարբիս, Աղավնի, Մարդի։ Սոֆիկ մեծ մայրիկը այդ թվականներուն 1900-ներուն սկիզբներեն գպատմեմ, թոքախտ գլլա եւ գմահանա։ Ղազարոս մեծ հայրիկս բոլիս հաստատված է, յեդիկուլ է դունմը եւ յեդիկուլ է փերթերուն այդ թուրին, յեդիկուլեի թուրին արչեվը անմիջապես քովը գազինոմունի։ Այսինքն այսպես թաշտային գազինոմն է եւ հոն բզդիկ գաբելա մնալ ունի։ Այդ տեղի թաղի աշխատողները, ծրացիները ուկան ամեն իրիգուն Ղազարոս էֆենդիին է քիչմը օղի գխմեն, փաներ մգուդեն, ոտքի վրա քիչ մնալ զրույց կնեն եւ գերտան իրենց տունը։ Այսպես կյանք մունի Ղազարոս էֆենդին։ Երբ Սոֆիկ մեծ մայրիկս գմահանա, Ղազարոս էֆենդին դարձյալ գուզե ամուսնանալ, որ թե իրեն ընկեր մը ըլլա, կյանքի ընկեր եւ երեք հատ բզդիկ զավակներուն նայի։ Բոլիսեն, որու հետ որ լուր մը գելլե, առաջարկ մը գնեն, երեք զավակ ունեցող այրիացած մարդ մնե ըսելով, իրեն ոյև է աղջիկ իր ցերքը չի դար։ Այս անգամ Ղազարոս մեծ հայրիկս գսե, որ ես նորեն քյուղեն, մեր քյուղեն, անոնք միշտ այդպես կխոսեին, մեր քյուղը չորլու են, աղջիկ մը ուզենք, արդեն իր մայրիկը հայրիկն ալ չորլու կպնագին, ինքը միայն եգած հաստատված է բոլիս յեդիկուլե թաղամասը, եւ յեդիկուլե չորլու
Takuyim etmayrigiz. Sarımsaklayan, takuyi sarımsaklayan ındanikin ahçigin etki hamatsaymin. Yev volis harsnik ınelu, hamusnatsunelu gukan. Yergu hınaminer, yev harsı. Payt այս առաջարկը Իրաց Ադելնին Ղազարոս Թովմասյանին երեք զավակ ունենալը չէ նսեր եւ երկու զավակ ունի գսեն, քանի որ բոլսո մեջ բավական, այսինքն իրեն չէին ծերծված աղջիկները, նոր են այսպես հագարակամ մջուլը ասելով երեք չէ երկու գսեն։ Takuyi metsmayrigız, yedikule dunin meç harsaniki yelpuka aytı vagani harsanikleri dunin meç gıdesna vor yerguçe yerek zavakta. Payt menk çorluçineri skısenk vor sarmısaklıyan en asong. Aysinkın sıhtorin bez hiç mi hodı türün türün çeller çantsnir. Hiç mi aspes irens hoske harko ındanik mınen, serunt mınen? Yev gısevor, hapvelu çemikar, inzi hapetik, inzi yerek alısıyik gıntuneyi, payt yergu ısı. Yes, hapvazi yank avril çemuzer, mek adı İr met hayrigin, met mayrigin etmiyasin çorlu yet toğerta harsaniken ver. Çiçe mıntun irdese. Pesan, anşuşt amotov gımını borofedev sut xosazen, xapazen harsı, ıstipvat, ir hayrigin, mayrigin etmiyasin zavakneren mardigı çorlu gıxırgen harsaniken verçi. Gareliye gıxorin vor, Harsin kiçme çiğere khan terbi, ilays pargutyuna antsni, adenov, kuka, irindan ikin gümiyana mardiknav. Payt aytbes çıldar. Hazar ina haryur dasnı mek tıvaganin, hayrıs bedrosu gıdzın. Hazar ina haryur dasnı yerek tıvaganin, bızdik hor yek payrıs, sarkisi menk serçogı sengiren, Serçon gıdzını, Hazarin arı dasını mek, dasını yerek, Ays tıvaganlerun takuyi metmayrigız ir hoskı gıharke, Gazaros efendiyin zavaknerun, ir harazat zavaknerun beskınayı gıxıname, gımetzine, gıkurkura anonsvıra, metz kurkurank tuyçkuda, yev gıharsni Hazarin arı dasını ink tıvaganı, tışbaht dapar, mardigı, Mets mayrigı, mets hayrigı, yev polor çorluci hayerun hetmiyasin, gaksorvin. Minçe antuntı. Aysinkın, çenki der te urgertan. Dariner gamsni, hazarin ayrur dasnı utnin, yerek dariverç, mınatortatsı gısen, ays Ողջ մնացածներեն, աքսորվածներեն, ողջ մնացածներեն, այսպես խումբ-խումբ հիվանդներ, գաղեր, աչքը գործուն ցուցածներ, իր ընտանիքը գործուն ցուցածներ, ամեն տեսակ խեղճ մարդիկ, գուկան Սամաթյա Սուրբ Գևորգ եկեղեցիին բարդեզը եւ շուրջ բոլորը բավական հանգիստ լայն դեղերեն, Հոն գհավաքվին, այսինքն կամպի մբես, հոն գհավաքվին, մինչև որ իր ասկագանները կամ իր ձանոտները կտնեն և դեսակմը իրենց կյանքը շարունակեն այդ զրգյալները։ Գայան գսեին, Սամաթյա Սուրբ Գևորգ եկեղեցին բարդեզին համար, գայան, վերջին գայան, գհավաքվին, ամբողջ Անադոլու են, մինչև Շամեն դեր զորեն վերակարծածները գայան գպերեն։ Երբ Թակուի մեծ մայրիկս դիմանա, որ Թարսյալ Սուրբ Գևորգ եկեղեցին նոր խումբ մը եկած է, ասիգա ինձի հայրիկս կբացմեր,
Horus Zelken Göpürne, Yedi Kuleye, Minçev Samatya, Sulu Manastır, Surp Gevorkye Yeğecin, Gınayi Hon Göpündüre, Aspes Aistıvagan Nevun, Aistarikin, Mardiganunov, Çorluyen Yegat, Hayumu, işte Desak, Çudesak, Kitzolga, Çikitzolga, Yevaylın, Aspes Harçınelov, Harçınelov, Yerek Darigansni, Kani Aspes, Jorlovat, Tarsyal, Kumpmaguka, Noren Mets Huysov, Mets Urahutyam, Yerta Gvaze, Ad Garodyal Nerun Meçen, Mardi Gıgıpındır'ı yev çıkartma. Hazar ine hayrıyor Hissun'u yotu tıvaganin Hakui Metsmayrigız Sarkom İvan Tutyunen Aysinkın Voskori Kanseren Mahatal. Haydi gizinci aytpes gıbatmer vor. Sarkomu şat dışvar hivan tutuyun mu ne? Ampoş vosforneri gı godri yev şat met tav guda. Utu amis devet, utu amis ardu kişer mer tıratsi tarsiyal yev gınka hayr yegat Tovmasyanından ikin gınka hayr yegat kibaryan ından ikin Zavagı, yetvart kibar, vor, virapujer, aytı vaganlerun yeri dasar virapuj, ter, aysinkan aşağı gel. Yet, mer yedi kule turin arçeven gansni, yedi kuleyi gayaranı gerta vor, hazlı çeşme, hivantanoz yerta meraskayın hivantanozı, bardagan utyuna desnelu. Kişer terek, gahantı bi, yeftakui metmayrigis morfin gönü. Uriş tarman mıçuni aysinkın taveri çıskal selo, ayspes utağımız gabri ye verçin şunçu guda. Payt inzi hayrigiz sabes batmadır bor, mamas ir hıgci hayten şad aveli zanır tav kaşet, ays tarkomin godrıvat voskornerun dıvat tavı anorkovı tam mıçer. Aynkan mets hırcı hayt umeta mardigin gorsılmelun batçar yagadzeri selo. Ter nor hars. İnç kitnar vor ayspes pam mı bidi yıllar. Yevan pohçken kı mitçev utsun daregan ays hırcı hayto haytı vat ayrı vat metmayrik mı yeva. Metmayrigis Mahen verç, ays hıgci hayti jarankı horus mınat. Hayri gısal, al aytbes humper gayan çerikar, lımıntadır. Payt ampoş, aşkari tırvat hayeren, manavan çorlu tineren lur gıpındırır, namat gıkırır, Marsilya, Bulgarya, Hayastan. Ter ayttı vaganlerun Amerika'yı et gapçuneyin, Mer polor zanotneri Evropa yev Hayastanen tayner gellayı. Haydi kız ammen giragi arabot kıkırır, namak kıkırır, bor. Satı vaganin Mardik Anunov, Çorluti, Megumu, Yete, Hantibik, inç kılla inci lurda ve kıselo. Horus ays aşkadan knal, abartün mınat. Hayrısal, Çıkıdav ir yehpayrı, mardik yehpayr. Yev hayrısal, hazar ine haryur, yotanasunu hink tıvaganin mahatav, yev meg açkı patsmına. Vorkan vor kotel uçanatin, ayn açkı çıgırtav kotel. Mardigı çıkıdav ıselov, anal açkı patsgınat. Enti gol mu? Megardiç Margosyan'ın ısadzim des. Enti temi. Hedo garkı inzi yega. Ays jarankı yes inçpes bidi ıntuneyi. İnçpes bidi tarmaneyi. İne sundari antazer ays tıvaganim vrayen. Kima hajur yerek. Hayrur utu. Hayrur utu aysa. Yes. İnçpes gırnayı ays jarankı kotel
meşterem versinel yev zavaknerus çıtsıkel. Vorov edev şat zanır jarank mınay. Koreca vor mardik mor yekpayrız, yete nuynisk vokçer, mardik hor yekpayrız, yete nuynisk ayn kıvagan nerum vokçer, al mahatat gırnarılla. Gareliye Amerikyan misyanoer nerun terkı ansazer, Amerika katazer, Amerikatsi yegazer, Gareliye Kürt şeyhimi terkı ansazer, Kürt yegazer, Gareliye Türk yegazer, Այս կարելի ուտյունները գրնանք շատ ծներ։ Ասենք, որ չեր մահացած, ինչպես Թակուի մեծ մայրիկս քնավ չընտունեց անոր մահացած ըլլալը, միշտ փնդրեց, ինչպես հայրիկս միշտ փնդրեց, ողջ է ասելով փնդրեց, չհավատաց, հույսը չգդրեց տեղեմը, որ մահացած կացած է ասելով, բայց ես 90 տարի վերջ մարդիկ մոր հոր եղբայրս մեռած է ասելով ընդունեցի, Եվ ամեն իրմիգի հելվա ըլաց բադրաստած ադենս հայրմեր մնալ մարդի քոր եղբորս հոգին համար կարծուցի։ Որով հետև մահվան թվագանը չէի գիտեր, դարվան մեջ քանի անգամ որ շատ գնեմ, կրեթե ամեն ամիս երկու-երեք անգամ գնեմ, այսօր գիրամուտք է գսեմ, այսօր մայրիգիս դարեթարցն է գսեմ, այսօր շատ սիրած մեկ մոր եղբորս ծննդյան թվականն է գսեմ անոր հոգին եւ ամեն անգամ առաջին անգամ մարդիկ հոր եղբորս համար հայրմեր մը գսեմ որ հակուի մեծ մայրիկիս ոսկորները հանգչին Պետրոս հայրիկիսալ աչկերը կոցվին հանգստանան եւ եսալ հանգստացա հավատացեք Երբ անթաղ մնացած մեգումը մասին գխորիկ շատ ծանր ցավ մնե չեք կրնար համոզվի բայց ես համոզվեցա 90 տարի վեր համոզվեցա եւ իրմիգի քրուշակ պատրաստած ադենս հայրմեր մնալ մարդիկ հոր եղբորս հոգին ըսի եւ այս խնդիրը լուծեցի մտքիս մեջ Զավակներուս այս ժառանգը, այս պատմությունը չի պիտի ցկեմ ասելով։ Հետո ան տեպքի մասին քիչ մտեղություն։ Անիգա, հիմա դեսեք։ Ասիգա, երբ ես խորեցա 2004 թվականին ալ այս քրքին մեջ գրեցի վերջին պատմվածքը Իրմիգի հելվային պատմությունն է։ Եվ հոն Այսպես առաջարկմը ըրի վերջին նախատասությունը որ այդ գարտացողներուն ցես մեկը խնդրեմ դեղմը եթե ցուկալ իրմիկ հելվասը ուդեք մարդի քոր եղբայրս հիշեցեք որ Թակուի մեծ մայրիկիս ոսկորները ալհանգչին ասելով այսպես խնդրանքն ունեցա վերջին նախատասությունս եկավ 3 տարի վերջ 2007-ին Գեսորվան ժամը 3-ին Օսման Բեյ Հրանտ Դինքը մերցուցին։ Ես այդ թվականենի վեր, մինչև այս թվական, Հրանտին համար աստված հոգին լուսավորե չեմ ասեր, ըսողներուն հանդեպալ այսպես բրգված հոգեվիճակ մը գունենան։ Ուզեմ որ անիգա չե մահացած ասեմ անիգա մերցուցին ան չմահացավ անիգա զոհվեցա զոհ դգդվինք եւ երբ եթե իր երազներուն եսը ամփոխ չեմ ասել որ դրանց շատ երազ ուներ շատ հարուստ էր անոր երազները կոնե եսը իրականանան այս խողերուն վրա Այնադեն ես ալ իր միգի հելվամը պիտի ունեմ, դունս ալ պիտի ունեմ, եթե Հայաստանի և Թուրքիո միջև թուրները բացվին, պիտի երթամ հոն, կարս, ուր որ է, սանս, իր միգս, յուղս, շաքարս, ալյուրս, ամեն ինչ պիտի արնեմ, հոն պիտի երթամ, և այնադեն, հրանտին,
Հրանտ վիդիսեմ նայե քու փապակներդ իրականացավ ալքու հոգիդ հրջվիտով այսպես աղոթքով իր միգի հելվամը վիդիենեմ ես մինչև այսօր երբ որ հրանտը հիշեմ հրանտ ագանչներդ խոսի գսեմ անիգա ողջ է ես ամեն օր իրենետ կխոսիմ անչափ շատ անիգա հիշելու համար պատճառ կա որ այս հողերուն վրա ամեն օր գրեթե միտքես կանցնի եւ ագանչներդ խոսի գսեմ աստված հոգին լուսավորի չեմ ասի միդիսեմ այնադեն երբ իր հոգին համար հելվամը պատրաստեմ այս մեծ հիշադակ մնալուն իմ քարսի մեջ այո անալ ինձի համար շատ անմորանալի հիշադակ մներ երբ այս քիրքը հրադարակվեցավ իմ կյանքս շատ փոխվեցավ այո իսկապես ես դունիս արաս հրադարակչադան մեջ Սայատնովա երջախումբի ընկերներուս հետ զավակներուս հաջախած երաժշտանոցի մի մարսինան համալսարանի կոնսերվատուարի ջամփուն մեջ այսպես Բզդիկ շրջանագի մեջ կյանք մոնեի։ Երբ սեղանմիտ շենըլլա կիրկը հրադարակվեցավ, կյանքս շատ փոխվեցավ։ Վարժ չէի անշուշտ, բայց կամաց-կամաց վարժվեցա։ Առաջին մասնակցությունս Էբրու անունով լուսանգարի կիրկի մը պատրաստության մեջ եղա։ Թուրք, հարազատ թուրք, ջերմակ թուրք գսեն, ալ ամեն դեսագը գսեն հիմա, այդպես մեկը Աթիլլա Դուրակ, սեր է որ, այսպես երազել է, գսեն որ, Անադոլուի մեջ մի միայն թուրքերը գավրին, այսպես Անադոլուն մոզայիկ ալ չէ, մարմարյոն է, մեկ կդոր է, երկամ դեսնեմ նային, Ովքեր կան այս Անադոլուի մեջ։ Եվ ճամփորդության մգելա, այս ճամփորդությունը 3 տարի գտեվե։ Այսպես իր կամերան, լուսանգարչի մեքենան, գարնե եւ գբդդի ամբողջ քյուղերը, քաղաքները Անադոլուի։ Եվ մոդավորավես 42 դարբեր ցեղախում բերու Մարտոց հետ կպարեգամանա եւ անոնց լուսանգարները կքաշեն։ Այս լուսանգարները ամփոփվեցավ քիրքի մեջ եւ դարբեր լեզուները քրողներենալ այսպես քրություններ ուզեցին այս նգարներուն վրա նայելով։ Անոնց մեմեկ նալ ես եղա։ Այդ Էբրու անուն քիրքին մեջ եսալ իմ մեկ հիշադակս պատմեցի։ Հետո այս լուսանգարներու ցուցահանդեսները քաղաք-քաղաք բդդեցավ։ Նախ անշուշտ Բոսո մեջ սկսավ, հետո մինչև Քարս գնաց, դասը քաղաքի մեջ շրջեցավ, Ֆրանսիա գնաց, Գերմանիա գնաց, Ամերիկա գնաց, Հայաստան գնաց վերջին անգամ։ Քարսի ճամփորդությանը դեն որովհետև սաբես ծևմը առած էր, լուսանգարի ցուցահանդեսը սրահին մեջ կպատրաստվի, քիրքին մեջ քրություն ունեցող քրողներեն, ով որ գրնա քալ անշուշտ պապակի, լուսանգարիչը, քիրքին հրադարագիչը, քիրքին այսինքն պատրաստողը եւ քանի մահադալ կրողներ, այսպես 5-6-7 հոգի երբեմն խոսակցության մը, զրույցի մը գմասնակցեինք։ Քարսի մեջ այսպես նորեն պատրաստված էր ցուցահանդեսը, ցուցահանդեսը շրջեցանք, հյուրերուն հետ միասին լուսանգարները տիպեցինք և սրահ դարձանք, մեր հարցազրույցի սրահը հոն նստանք եւ բավական հետաքրքրություն կար մեծ
սրահմը ունգն թիրներով լեսուն էին։ Անշուշտ առաջին խոսքը լուսանգարիչը միշտ կներ, հետո հրադարագիչները, հետո կիրկին կրություններով մասնակցողները։ Անշուշտ այս լուսանգարներու և այս հարցազրույցներու մեծ ամենեն մայր նյութը այս հողերուն վրա եղած ցեղասպանություններն է։ Հայերու հանդեպ եղած քյուրդերուն եղածները ասոնք կխոսվեր, քանի որ այս հողերուն վրա ապրող մոդավորապես Աթիլլա Դուրակին գապ հաստատած 42 ցեղախումբերու պատկանողներ գային, ոչ երբեք ամենքը թուրք, մուսլիման չէին, ազիրինգար, ալևինգար, հունարեն խոսողը գար, արաբերեն խոսողը գար, և այսպես 42 տեսակ մարդիկ, ընտանիքներ գային, գերմանացին նույնիսկ գար Կարսի մեջ, հաստատված և ամբողջ ընտանիքով հոն ապրած։ Ես ալ իմ պատմություններս պատմեցի անշուշտ։ Երբ մեր հարցազրույցը լմընծավ, սկսանք ունգնդիրներուն հետ միասին հարցում պատասխանի բաժնին, և այսպես շատ էր իրենց շատ-շատ հիացած ըլլալնին, այսինքն սրահին մեծամասնությունը երբեք շղթական համը չսավ, մեզի շնորհավորեց, թեր իրենց ալյանքին մեջ ինչ պատմություններ եղած էին, ինչպիսի այսպես փոքրամասնություններուն եղած գրված դժվարություններուն մասին պատմվածքներ պատմեցին, մեզի հետ բաժնեցին իրենց հուշերը, յետևներեն գինը միայն մեկ հոգի, ոտքի ելավ, ավելի շատ իր նայվածքները իմ վրա ծևերելով, լսավ, որ ամենքդ խոսեցագսավ, ժողովրդին ալ իր շուրջիններուն ալ դարձավ, դուք ալ խոսեցաք, պատմեցի, բոլորն ալ լսավ, թուրքերուն, հայերուն ըրած ցեղասպանութենեն նյութ ըրի կսավ, ոչ մեգերնի դսավ, հագարագը չխոսեցագսավ, հայերուն, թուրքերուն ըրած ցեղասպանութենեն փարմը չսի գսավ, այս նյութին համար դուք ինչ կսեք ասա։ Սրահին մեջ խոր լրություն մտիվեց։ Մենք պանելիստներս այսպես իրարուն այեցանք, ես պատրաստվեցա պատասխանելու, որովհետև գինը ուղիղ ինձի գնայեց։ Աչքերուն գնայեր։ Ինձի գնայեց։ Մեր իմ ընկերներս այսպես ես չնեղվի մսելով բաներ մսենք սին այսպես աչկերով մենք կխոսինք իրարու հետ, ըսի որ դուք հանգիստ եղեք, ես պիտի պատասխանեմ, եւ ըսի որ իրեն ես այս բանելին չի պիտի գայի ասի, որովհետեւ այսօրսի իմ հորս մահվան դարելիցն է, 11 նոյեմբեր։ Երբ սի ընկերներս ինձի հրավիրեցին այս օրվան մասնակցության համար, սի ես սի որ սի չեմ գրնարկա, ուրիշ տեղեր կացած էի իրենց հետ, ուրիշ քաղաքներ, գերմանիակացի, ֆրանսակացի, Անադոլուի մեջ մյուս քաղաքները բդդեցա, վարժված էինք իրարու ալխումբ մնեինք այսպես, ես սի ինձի ներեցեք, հորս մահվան դարելիցին ես դունես դուս չեմ ելնե։ Արդեն քիշեր մարաջ մնե խոհանոցիս, սետին վրա գտնեմ, իր միգս, շաքարս, յուղս, ամեն ինչս կպատրաստեմ, ես վաղը առավոտ հորս հոգիին համար իր միգի հելվա պիտի ունեմ ասելով պատրաստություն գնեմ ասի, դուք ճիշտ հորս դարելիցին ինձի կհրավիրեք, որ կներեք ես չեմ գրնարկալ, ըսի ըսի, բայց անոնքալ ըսին որ ըսի, եկեք Կարս, մենք հոն խոհանոցը կդանք մեր ընկերներուն խոհանոցն է, որ մի միայն Կարսի
Գիները գաշխատցնեն, կամերի ընկերության գիները գաշխատցնեն այդ խոհանոցը, իրենց եգամուտ մը ըլլասելով, եգեք հոնսավ ինձի հրավիրո այշեգյուլ ալցնայը, հոնն են կսավ ծեր հոգվույն համար, հայրիգին հոգվույն համար իր միգի հելվան, և շատ ալ գհարմարի սավ այս նյութերուն. Ես ալալոր վրա համոզվեցա և յանքիս մեջ առաջին անգամ հորս մահվան դարիլիցին դունես տուրսելա և կացի մինչև կարս, հերավոր, մյուս անգյունը Անադոլուին։ Եվ այդ տիգինի նսի որ եսսի այս պանելին չի պիտի գտնվեի այս պատճառով։ Ինձի շատ սիրելի ըսի հայ երկահան երկիչ մգա ըսի Շարլ Ազնավուր, Ֆրանսա Գաբրիելսի, ողջ էր այդ թվականին Տեր Շարլ Ազնավուրը, անիգա երկն ունիսի, անոր բարերը գիտեք ինչպես է ասի, եղբայրս իմ ոտքիս քուշ է մտեր, քու ոտքիս քուշ է մտեր, բայց երբ կգոխենք մեր հոգին շատ կծավի, եգուր ես քու ոտքիս քուշը հանեմ, ցունալ իմ ոտքիս քուշը հանե, և մենք ալ հանգստանանք։ Ասիգա ասի, թուրք հայ հարաբերություններու վրա հորինված երկ մնեսի։ Ես այս երկին բարերը շատ կսիրեմսի, շատ կհավնեմսի։ Թուքալ ուրեմնսի, եգեք այս գիշեր կամերին խոհանոցսի, եսսի անշուշտ է նախ և առաջ հորս հոգին, հայցսի հետո այս հողերուն վրա մահացած և չթաղված, թաղված տեղը անհայ, իրեն համար աղոտք մը չեղած, հոգիներուն համար իր միգի հելվամը պիտի ունեմ, եգեք միասին պատրաստենք։ Ինչպես ծափահարություն մը հոյակապ այսպես ամեն մարդ ոտքի ելավ, և մեր պանելը ղեկավարող նա լսավ, որ այսկե ավելի իմաստալից փակման խոսք մը չէր գրնաղելալ, մենք պանելը հավականալ երկանցած էր մեր խոսակցությունը, խոսքը կոցենք, և մենք խոսքը շիտակ կամերին խոհանոցը պիտի երթանք, ով որ կպապակի մեզի է տողքը ասա։ Եվ մենք ամենքս միասին ոտքի ելանք, այն գիննալ անշուշտ ես ուշացությունների իր ընկերներով միասին ելանքացին, բայց ժողովուրդեն շատ էր ընդդիմանալով իրեն հանդեպ բաներ մսին, շատ բաներ ասին այսինքն, և այդ կինը անոնց պատասխան գնավ չդված դուրս ելավ գնաց։ Եվ մենք երբ կամերին խոհանոցը կացինք, և մենք ինչպես այսպես հարցազրույց մգադերեցինք մեր պանելը ինչպես անցավսելով խոսած ադենիս, մեզի թուրք մեկը եկավ մոտեցավսավ, որ գիտեք այդ կինը ով է։ Ուսի չեմ գիտեր անշուշտ, ամբողջ սրահը ինձի անծանոթ է, հոս ծանոթացանք, հոս իրարբեսանք, աչքով ծանոթացանք միայն։ Անիգա ասին, ծայր աստիճան ցեղաբաս աչագողմյան պարտիիմը, այսինքն մասնաջյուղին գլխավոր բարոնին դիգինն է ասին։ Ասի որ հոգ չէ, ինքը ինձի հարցում մը հարցուց, ես ալ իրեն պետ եղած պատասխանը տվի։ Երբեք չի կար մին սպասե գսին, անոն ուրիշ տեսակ ընտանիք մնեն ասին, հոգ չէ ասի, ես իմ մեջ ես եղածը հավատացածս իրեն ասի ասի։ Եվ մենք ճաշեր ալ պատրաստված էր հոն գիներուն հետ միասին, ես իր միգի հելվան պատրաստեցի, ճաշի սեղանները տրվեցավ, ճաշեցինք, մեր ըրած այս աշխատանքեն թե հոգեպես ցնծված և հոգեպես հանգստացած, աչկերնից լեցուն անշուշտ, դրույն չէր, որովհետև այս խողերուն վրա այս ապրվածները խոսիլ և իմանալ, թեր շարունակեցինք այսպես մեկ-մեկ խոսելու, ճաշեցինք, և
jamı innu gesin, ait digine ir ingerneroh yegav. Bravo. Ammem mat şvaradzi. Kısavvor, yes tersurcu yev helvan udelu yega. Yev nıstetang, irenet, haduk, yes kova nısteta, surcerni saring, helvani skerang, yev şat imastalits mer meç, yev şat aysves hamov, hare gamapar, kosak tutyun mu antav, iskabes, այս ամբողջ այս քրկին համար բادرաստված թափված չանքին այսինքն բադասխանը դեղը եկավ շատ կող մնացած կարսեն բաժնվեցան այն օր մեր 20-ին է դալ ծանոթացած եղի եղածին շատ ինձին շատ սիրելի 20-ին է Շատ շնորհակալ եմ դիգին Թոմաս։ Հիմա աս Քարսեն նույն թղածած է։ Հարցնեմ որ դուք աս աշխատանքով մեզ անցալ դարի Քարսկացյան շուտ բոլոր շենքերը փողոցները իրար Գյումրի գլմանի ճիշտ ճիշտ։ Հիմա որ աս խումբ մդիգիններ արեք Գյումրի դարի Գյումրի են Քարս բերեք։ Իսկապես անունցալ ավանդ ու հիմա դուք ավելի շատ Թուրքիայի կողմի ամանցությունները, ճաշերուն Ամերիկի։ Հայաստանի մեջ, Գյումրիի մեջ նա նույնն է սովորությունները, ճաշերը նույնն է։ Շատ շատ մոդեր նույնն էր այսպես։ Այսինքն այս Էվրոյի ջամփորդությունեն վերջ Իհսան Կարայազն եւ իր սիրելի Յանկի ընկերուհին Դիգինը Արմինե Ավետիսյանը արդեն ինձի այս անցած տարիներու մեջ ծանոթեին բոլսո մեջ։ Եվ որ մը եգան ժամատրվեցան, ինձի կավապար մը հայտնեցին, մենք ասին այսպես ճաշերու պատրաստության բրբդում մը ընել ուզենք, եվ թունալ մեզի հետ եղիր, եվ այսպես ճամփորդության մը ելնենք։ Հավական բաներ խոսեցանք, այսպես լա, այնպես լա, այս առաջարկ մներ, հետո իսկապես իրականացավ եւ սկանչելի այսպես աշխատանք մի եղավ։ Դիգին իրարյեց շաղվեցան, հիմա հարաբերություն ունին իրենց իրենք դեր։ Մեծ մասամ, մեծ մասամ, հիմա մենք այս ճամփորդության անունը դրինք, քիչ ենք միասին աղ ու հաց կերել։ Այս նախատասությունը Այո։ Եվ քիրկալ եղավ։ Վավերակրական ժաբավեն մը եղավ։ Ջաշկերույթներ եղավ։ Դեր ինչեր ինչեր եղավ։ Հավական երկար դևեց այս հանդիպումները։ Առաջին անգամ մենք սկսանք, այսինքն նախաձեռնատրությունը սաբես էր, Քարս պիտի երթանք, Քարսին քյուղերը պիտի իջնանք, ճիշտ Գյումրիի դիմացի քյուղերը, եւ հոն քյուղացիներուն հետ խոհանոց պիտի մտնենք։ Այսպես աշխատանք մը պիտի դանին, որովհետեւ ցրկերենալ այս ասացվածքին ցրկերենն ալգա։ Քիչ ենք միասին աղ ու հաց կերել, բերաբեր ազմը բերաբեր ցուզ եկնեք եդի։ Քանի որ այս նախատասությունը թե թուրքերու կողմ է, թե հայերու կողմ է ընդունված է, ասել է որ նման հարաբերություններ կան խոհանոցի մեջ, կամ Աբրելագերդի մեջ։ Միմյան խոհանոցում։ Որովհետև արդեն Քարսեն թիմած անցած են, հաղթած են։ Այո, այո, այո։ Yani asıl artık bağı iyisi. Hiç mes darper gıllan. Fakat men guzetsin vor asiga mer açkovu desmel, aganchovu imanal, miasin aşkadil yev artsanakte. Ay şuşte jampa yelada denmiş, ayskan kunavor aşkadank mı? Şey kıspas. Şeyin kıspas er. Vorofede ay voru vor bidi yertang, şeyin ծանոթացած նախաբես պատրաստություն մը չունեին
Սենք որ մեկ հոգի մը գճանչնային, անի գա մեզի ուղություն ծույց պիտի դար։ Գամ այսպես ձանոթի մը, այսինքն պարե խոսությամ, ան դիգինին ալ գերտանք, մյուսը գսե որ մյուսն ալ գպապակի գմասնակցի, այսպես ով մեծավ։ Եվ մենք աշխատեցանք, եւ դեսանք որ իրենց հացի պատրաստությունը, մսեղեն ճաշերու պատրաստությունը, Համեմներ, խոսելու վարվելու պատրաստությունը, երբերը, յենցաղը, յանքը, այսինքն քիչ ենք աղու հաց կերելը, աղը, հացը սեմբոլ մն է, միասին նույն բաները ապրեցանք, նույն ճաշակը ունեցանք, եւ հիմա թշնամի երկու դրացիներ են, այսինքն ինչպես պիտի հաշտվի այս երկու ժողովուրդը։ Բայց դեգին տակույի հիմա աս կարծեմ աշխատանքնի հետ պատերազմին առաջ ճրեր է կարծեմ։ Այո, աս պատերազմին վերջը մեր հայերուն սիրտերը գոդրված է անշուշտ, որով ես անշուշտ ցեղասպանի պես բամ է։ Այո, Թուրքիան չրա, բայց Թուրքիանը Ադրբեջանին եդե գրնակ։ Այո, հարգա, հարգա, երբայությունը, մենց երբայրը եղավ Ադրբեջանին։ Սիրտերը գոտրված է հիմա Հայաստանի կողմը դիգիտալ։ Արդյոք նորեն փորձեք նույն աշխատանքը գնեն, ինչ կգարցի։ Հիմա դեսեք, այս ֆիշնամությունը վիդեոսեմ։ Ֆիշնամություն չսենք, սիրտի գոտրված, սիրտեն գոտրված։ Այո, այո, որ ավելի թեթև լավոր։ Հիմա դեսեք, սիրտի գոտրվածությունները, ան համաձայնությունները ընդհանրապես որ երկիրը, որ երկրի հետ այսպես կոդրվածություններ գաբրի, մայրաքաղաքները գաբրի, ժողովուրդը չաբրի։ Այո, այո, շատ ճիշտ է, շատ ճիշտ։ Այո, բայց ժողովրդին հիմա զավակները, թորնիկները, անշուշտ հիմա շատ թեր շատ նոր է ցավը, թեր գարունի վերքերը, թեր գարունի։ Անորամար, հիմա նույն բանը ինչպես կլա, չեմ գիտեր անշուշ։ Իդե փորձեք, ոմանորեն ունիք ծրակիր մը ապակայ։ Հիմա գույ իմա չունինք, բայց քանի որ մենք այս նայվացքով գնայինք մեր շուրջը, գրնա ուրիշ աշխատանքներ ըլլա, կամ նոր ասոր դեսակ աշխատանքներ ըլլա, ես շատ սիրով նորեն գմասնակ։ Արդեն որովհետև ճամփաներն ա պիտի բացվի, քիչ մի իրար հետ, այլևս պետք է հաշտվեն համերաշխ։ Միշտ հույսով այս օրերուն եկան, որովհետև թրացի են արդեն իրեն, պետք է անշուշտ, անշուշտ ավելի հանգիստ։ Ամեն մեկ կայլին մենք ուրախանանք, բայց նորեն գոդրվին։ Մեր ուրախությունը եւ գոդրվածը վրա վրայի գուկամիշ։ Մաղթենք, որ քիչ մը երկարագյաց լա մեր ուրախությունները։ Այո, այո, շատ ճիշտ։ Հուսանք, հուսով ապրենք, հիմա հետ վերադառնանք մեր աս քրքին, որ շատ արժանի քրք մնացկա, ուրիշ լեզուներով թարգմանված է, Անիգայա խոսինք եւ մեր։ Այո, այո, այսինքն շատ այսպես անագնգալներու հետ թեմ հանդիման եկա այս քրքին շնորի։ Քրքին հրադարագուտենեն մոդավորաբես դարի մը վերջ, աթենք հրավիրվեցա, հունարենը պատրաստված էր, չուկաթու հրադարակչադան կողմէ հրադարակվեցավ, քանի որ իմ եղած ապրած դարիներուս բոսո մեջ, Եդիկուլե թաղամասին մեջ իմասնավորի շատ հույներ գաբրեին։ Պատմվածքներուս մեջ հույներուն հալ ընտանիքներուն յանքն է պատմածներս, հորս բարեկամները, հորս արուդուր ուրած խանութները հույն էին։ Մանավան քրքի մեջը գսեք, որ արդեն Բաքրքյուղ իրենք մեզից կացին է, մենք առանցինս կացինք։ Այո, առանցին, այսինքն եթե
Hazarin ayrur vatsunagan tvagan nerun abrvat Hazarin ayrur das nhingin abrvat Hazarin ayrur hissun hingin nerogutyun vet yot septemberi ait yegelutyunleri yete çullayın Arten mertur tratsineri huyneri çeyin lıker bolisi çeyin yerter Honzın atmet zadeyin Hunastan si çeyin anon Yeza İskesin göğüşem gedik kayıptan paşam tutuyor. çatkar gedik paşa ilmeçe var. Hargap Yes para huyneri. kustuna gımanayı edebi. Hargap. Olur tratsin Hargap. huy neyin. İnç, inç şenker. İnç yegeretiner. İnç tıbrotsner un inter ay sor. Aysinkin. Jogovurtu yer go hazar o ki gagısın. Şat kiçe. Ayo tışbak tapar. Tışbak tapar şat kiçe. Ne? Ayn besvor. İm kirkis. Kunarını. Ammiçabes. Darim ver, atenki meçhura darak vetsav, aysfes kunaren. Ayo şatla. Noin bez, insme ançuş tuzetsin, ara sıra darak çadunen meçi nıgarneri yevaylın. Noin bez, kiçme Ay. aveli mets hasagov, yer kiçme aveli aysfes dekoratif zarterov, sıra Şatla. darak vetsav, yer inziyal yürasiretsin. Ve Hayrena içme. dodarinek, Dariner ansan, orma ara sıra darak cadun, baron mu yega, ısav vor, yes ısav, tartman içem, moda vor abes kısan dariyal, parizi meç, tartman utyunun elov, yankız şahadzem, anınız haldun bayrıye, yes serkir kı ısav, nısteca franseleni tartman etsin ısav. Oh, bravo. Konsomeç. Ana gıngal sesi. Ana gıngal mı? Yev hede perazer yer bu at topik. Kuyrnal meçi alt badras utyan yeganak nere de porse yev bu denerer aysbes. Yer bu kuyr yekpay. Şat anşuş heda kırkragan erinci amar. Şat sireci haldun bayrın. Ange verici. Isa borkit sazırlar im hamagar kiçis meç franserini ga yete gıdıbek tezidam inç kuze gırek aysintı. İnkı tartman içi. Bravo. Mengal ait tıvagan nerun, Marsilya imeç kıtnı voh, parantez hıradarakçadan hep gabuneyink, yer anons araçar geçink. Yetegi papaki gısink, anon kalciş ara sıradarakçadan be sıradarakçadun mınen, averişat kegar vestagan kirker gıhıradaragen, çat voraga vor. Yevanon tskovu hayeru batmutyunları yevaylın veberi anon kalgı hıradara gün Franserini tartman elov. Menkı sink vor irent yetegi papaki sezi danotatsınenk ays baroninet gap hasta detek yete havnik tukal hıradara geçek. Ays peso parantez teradarak çadını yev haldun bayrın iraruhet amataynetan anonk aysbes vernakirovnı yev aragülerin mek nıgarı kirkin gapariç ınelov inzi amar şat metz nıvermın eraysiga aysbes Marsilyome çıradara geçsin Anşuş noren mer ındanegan nıgarnerov meçi çen sınelov. Yevtasyav inçbes atenk katsi çorsor. Çorsoral Marsilya katsi iren süreyeva. Yev kirki zanotatsman aden miyasin yegan. Hedo uriş ağvor anagın dalmı yegav. Mezi şat harki arjekavor. Mer nahtin seruntin bolso ususiçneren oryort arpi totoyan. Oryort arpi no vor... bekidek. Hima ser hosto. Megrov gıdrem gısek mek. Sirov gıdresek. Arpi toton im hayeren ta usuçu ise. Daha. Şagarkı mezi inka asmer hayrena inka sorvetsuz. Mezi şunavardıram. İren parev masörgen. Yev ima gabuni mirene. Ter yer bu araç iren. Menkalaytmez. Menkalaytmez. As
իրեն ասքիր բանին մյուս քիչ հաց ու ինչ գերեն քիչ միասին աղոհաց գերել ենք անոր Այո մենթերեն ուղարկեցի եւ ինձ ասա Սուզան ինչու քիչ մնա ինքզին քետ դեպքում դա գրեի եւ այսօր երբ սերացայնեմ դե միչեւ հիմա գաբունի միրեն հետ շատ կսեմ շատ հարկի ես կասեմ օրոր դա հիմա շատ այո Ձեզ միջամը դեցի ես։ Դեղ կնդրեմ շատաղ, որ ինձի լուսապանեցի, ձեզի այսինքն ձեր ուսուսիչը լավը չէ իկի դեր անշուրս։ Արբին երկար դարիներ անշուրս հարաջ օրատերտին, երկրորդ արբին եղավ, արբիկ Միսակյան են, արբիկ Միսակյան էտ միասին երկու արբիներ հարաջը ծերկի հրադարագեցին դարիներ։ Արփինալ հայերենի թարգմանեց իմ գիրքս։ Անիգայալ եղավ անունը Մերշեն Սեղանեն։ Այո, շատ։ Մեզի դվալ արասրադարակ ճադան մեջ հայերենով թուրքերենին նոպնոյնը, նոյնը այսինքն էչատրությունով և գողքով և կույնով, երկու կմի ասին հիմա արասրադարակ ճադան գրատարաններում մեջ տեղերը գրավեցին, այսպեսով բադրաստության մեջ է անգլիերենը, նա ինք ալ օրին մեկը կարելի է անգլիերենն ալ լույս կտեսնե։ Ույսով լավ որ անգլերենի հիմա ավելի կարևոր է մեր նոր սերունդին համար, մանավանդ Ֆիրկի հայերու համար շատ կարևոր է, որ անգլերեն մանավանդ իմ ծամաններս, ես կուզեմ անգլերենով մեկ հատ ունենալ և իրենք գարթան սորվին, աս մեր ավանդ մախտենք հրադարակվի եւ մինչեւ ծեր ծերքը հասցնենք։ Այո, հիմա ապոլորին շնորհակալություն հայտնենք եւ ամենեն կարևորը ձեզի շատ շնորհակալ եմ, որ այս արիցը դվիկ ինձի, որ այս հայդակիրը ինձ ձեզի հետ միասնապար, շատ շատ շնորհակալ եմ։ Իսկապես ես շատ ոնց եմ իտ կծեիք, որ ինչպես արդյոք իրեն հետ կապեմ եմ Եվ աս, որ Իսան և Արմինեի միջոցով միտքը սինգակ և թուկա պնեցիկ իմ հրավիրակիս, հրավիրակիրս, անակոր շատ շնորհակալ եմ, եկացք, ձեզի առողջություն, բայց արդեն ինձ խոստացաք, որ օրմով կարելի է քաս շաբաթը գրնալ, վալ, մենք աս ձեր պերալու դեիչր, անիկա եպ, Հելվամնա եպենք մեր նահատակներուն հրանտինքին համար։ Երբ որ պապակի, դուք ինձի գրեցեք, ես ձեզի ժամանակ։ Հիմա կմնա։ Քալշապատ։ Ամեն ինչ կպատրաստենք սեղանին վրա եւ կսկսենք աշխատանքի։ Շատ սիրով։ Եվ Հելվամը շինենք իրենց։ Շինենք հաբենային։ Okay. Շատ շնորհակալ եմ։ Ինձի հյուրասիրեցիք այսպես երկար-երկար իմ հուշերս իմ ընտանիքիս մասին ինձի մտի գրի, քորին շնորհակալություն կհայտնեմ, սիրով կհամբուրեմ ձեզ։ Անշուշտ շատ կարևոր արսեն աս մեր աբակային համար, պետք է ասանք պամանենք հայեր, մանավանդ հայերենով, ես ա ձեզի օդային պաչիկներս, ներս կուղարգեմ ձեզի, բարի օր գմախտեմ, հույսով տաս շաբաթ պիտի տեսնվենք, առաջ ասված։ Սիրով, Մնաք բարով։ Ես դակ բարով։